5330 հեկտար մակերեսով հողատարածքի նկատմամբ կադաստրային արժեքը 158 միլիոն ԱՄՆ դոլար կամ 60 միլիարդ։ Սա միայն մի բան է, 60 միլիարդ, 60 միլիարդ։ Մենակ մի դեպքով 60 միլիարդ։ Դուք ստեղից ասում եք ամբողջ տարվա ընթացքում 1.6 միլիարդ։ Հաջորդը։ Դատարանի վճռով հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձվել է Երևան քաղաքի Աճառյան 39/6 հասցեում գտնվող 1.6 հեկտար հողամասը, մեկնարկային ներկայացվել է դասական աճուրդի, մեկնարկային արժեքը 2 միլիարդ 229 միլիոն դրամ։ Մեկնարկային արժեքը աճուրդի։ Դուք ասում եք, այստեղ ամբողջ տարվա ընթացքում մենակ 1.6 միլիարդ է, բայց սա ձեր արժանահավատության մասին է առհասարակ, տիկին Գրիգորյան։ Դատարանի վճռով հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձվել է Երևան քաղաքի Ծովակալ Իսակովի 25/3 հասցեում գտնվող 25.6 քառակուսի մակերեսով և 1.4 հեկտար մակերեսով տարածք։ Շուկայականին մոտարկված արժեքը 830 միլիոն դրամ։ Դուք ասում եք, որ մենակ ամբողջ տարվա ընթացքում 1.6 է, տիկին Գրիգորյան։ Դատարանի վճռով Ծաղկաձորի Մհեր Մկրտչյան փողոցի հասցեում գտնվող 26700 քառակուսի մետր հողատարածքը, 26400 քառակուսի հողատարածքը վերադարձվել է համայնքին, չէ, Հայաստանի Հանրապետությանը։ Շուկայական մոտարկված արժեքը 432 միլիոն դոլար։ Սա ընդամենը էս երեք հատն է, որ ոտի վրա սենց բան արեց, ուղղակի գտա, տիկին Գրիգորյան։ Բայց հասկանում եք ձեր սուտը ինչքան խորն է։ Ասում եմ, մենակ մի դեպքով 60 միլիարդ է վերականգնվել, եկել էս ամբիոնից ասում է, ընդամենը ամբողջ տարվա ընթացքում 1.6 միլիարդ է։ Կամ ստեղից որ եկել եք ասում եք, այդ բաները, արտոնություններ են ստանում ընկերությունները ու հետո հիմնադրամներին բան են մուծում։ Բայց ի՞նչ եք ասում, որ այդ մաքսատուրքի ամենամեծ արտոնություն ստացած ընկերության տնօրենը ձեր երջանկահիշատակ գործընկեր Մհեր Սահակյանի հայրն է, ի՞նչ եք ասում։ Ի՞նչ եք ասում, որ այդ մաքսատուրքերի արտոնության օգտվողների շարքում կա թիվ 1 ընկերություն, ու այդ թիվ 1 ընկերությունը փոխկապակցված է Դաշնակցության հետ, ու տնօրենն էլ ձեր երջանկահիշատակ, Աստված թող հոգին լուսավորի, գործընկերոջ հայրն է, ի՞նչ եք ասում։ Կամ այսինքն, ասում է, ընկերությունները բան են անում, ընկերությունները ստանում են արտոնություններ ու բան, էս անգրագետ լրատվության բան է, էլի, մեծ հաշվով, որտեվ որ նայեք, այդ հոդվածները կարդաք, այդ ամեն ինչը կարդաք, չեք տենա, քանի հազար ընկերություն է ստացել առհասարակ արտոնություն։ Ուրեմն ասեմ, մենակ մի ծրագրով, մենակ մի ծրագրով, այն որ բիզնեսը գնում է սարքավորում, պետությունը փոխհատուցում է տալիս։ 5176 բիզնես ստացել է աջակցություն։ 5176։ Մի հատ հրապարակում են գտել, այդ հրապարակման մեջ, բան ա տենց, 3-4 բիզնեսի տեր, տեսեք, տեսեք ՔՊ-ին նվիրատվություն ա։ Բա կներեք, կարող եք, գիտեք, սաղ աշխարհի բիզնեսները պետք է կամ Քոչարյանին ելնեն, կամ Քոչարյանի խնամուն ելնեն, կամ Քոչարյանի խնամու աղբորին ելնեն, կամ խնամու աղբոր քենունը ելնեն։ Հազար ներողություն, այս երկրում ուրիշ բիզնես չի կարա ալնի։ Չի կարա ալնի բիզնես, որը ատում ա ձեզ, որովհետև դուք իրան թալանել եք, որովհետև դուք ստիպել եք, որ ինքը հանրապետությունը լքի, որովհետև Քոչարյանի խնամու խնամին վաղկտին ինչ-որ տարօրինակ ձևի ա տենդերները կրել։ Չի կարա ալնի տենց բիզնես։ Գալիս են ստեղից խոսում են, օй, բանն է, Գրիգորն ասում է, ուր ա իմ հեկերը, նենց են ասում հեկեր։ Այդ ոնց որ բան ալնի, էլի, ոնց որ ես այդ նույն բանը ասեմ, այդ տոնով ա ասում։ Բայց չի ասում, որ ինքը ընկերություն ա ունեցել, այդ ընկերությունով ստացել է հեք կառուցելու թույլտվություն, հետո այդ ընկերությունը չգիտեմ ինչքանով, չգիտեմ ում ա ծախել։ Հեք չունի մարդը, հեկի թույլտվությամբ ընկերություն ունի կամ ունեցել ա ու վաճառել ա, այդ տենց այդ կապը չի տենում ոնց որ թե։ Ու կամ էլ թե բա իմ խոսքը դուք չեք կարողանալու լրացնել։ Ախր այդ տիկին Գրիգորյան, այս կյանքում Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում երբեք ու ոչ մեկ չի փորձել լրացնել ՕԵԿ-ին։ Դուք ՕԵԿ-ն եք։ Դուք մեր օրերի ՕԵԿ-ն եք։ Դուք մարդ օրինաց երկիր կուսակցություն եք։ Դուք մարդ օրինաց երկիր եք։ ՕԵԿ, ասենք դա ձեր բանն է, կարաք ձեր համար անհատական լոգո ստեղծեք, ՕԵԿ։ Այդ դուք եք, որովհետև դուք ստեղ ձեզ արդարության մարտիկի տեղ դրած, իրականում ինչ եք արել, ինչ եք արել, էլի ընդամենը։ Քաղաքացիական պայմանագրից փախել թռել եք Վահե Գրիգորյանի քաղաքական թիմ, հետո Վահե Գրիգորյանի քաղաքական թիմից թռել մտել եք էլի Քոչարյանի թիմ։ Վահե Հակոբյանի, կներեք, Վահե Հակոբյանի թիմից թռել եք Ռոբերտ Քոչարյանի թիմ։ Երկար մտածեցի, թե ինչի է տենց տեղի ունեցել, հասկացա։ Վահե Գրիգորյանից դատարանը պահանջում ընդամենը 20 միլիոն դոլարի ապօրինի գույք, Ռոբերտ Քոչարյանից 200 միլիոն դոլարի ապօրինի գույք։ Ստեղ ակնհայտ է, որ Տիկին Գրիգորյանի աշխարհայացք ունեցող քաղաքական գործիչը ակնհայտորեն պիտի ընտրեր այն մարդուն, ով ավելի շատ փող ունի, ումից ավելի շատ ապօրինի գույք է պահանջվում։ Տիկին Գրիգորյանի ընտրությունը պետք է ասել, որ չափազանց կանխատեսելի էր, հարգելի գործընկերներ։ Բայց ստեղ լկտիությունը մի ուրիշ չափերի ու ուրիշ մասշտաբների է հասնում առհասարակ, որտեվ ձեզ թվում է, թե դուք կարաք գաք էս ամբիոնի մոտ թոշակներից խոսաք։ Դուք կարաք էս ամբիոնի մոտ թոշակներից խոսաք։ Չեք կարա դուք էս ամբիոնի մոտ թոշակներից խոսաք։ Նույն օրը Արմավիր քաղաքի հրապարակում թոշակառուների հանրահավաքն էր։ Տարեցները դժգոհում էին, որ կենսաթոշակներն 2000 թվականն ասա, 2000։ Թոշակներ 4000 ռուբլա։ Եվ այսօր էլ չունիմ ուտելու փող։ Ինչի են իմ թոշակը պահել այսքան ժամանակ։ 3000-ից 4000 դրամ է տալիս։ Գալիս են 10-ից 15000 փող են ուզում։ 100 կիլովատ ծախսում ենք 2500 դրամ որտե՞ց տանք։ Այդ օրը Օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոնի տնօրենությունը հայտարարեց, որ թատերաշրջանի բացումը հետաձգվում է։ Պատճառը դարձյալ սոցիալական էր։ Արվեստագետներն ամիսներով չէին ստացել 12-13 հազար դրամի աշխատավարձերը։ Պարոն Մինասյան, այս ձեր կառավարման թվերն է, ձեր ուժեղ մուժեղ, այտենց այդ խառը առաջնորդների կառավարման թվերն է 2000 թվականի, որ այս պապիկները եկել են ստեղ, բողոքում են, ասում են, մեզ 4 ամիսա թոշակ չեք տվել։ Այդ որ տենց մտազբաղ խոսում եք, այս մարդկանցից քանիսն է սովից մահացել այդ տարի։ Այս ցույց անող պապիկներից քանիսն է սովից մահացել այդ տարի։ Այս ցույց անող պապիկներից քանիսն է այդ տարի մահացել, որտեղ սրտի վիրահատության փող չի ունեցել։ Այս ցույց անող պապիկներից քանիսն է մահացել, որովհետև այլ վիրահատության փող չի ունեցել, որտեղ դեղի վիրահատության փող չի ունեցել, որովհետև առողջական ստուգման փող չի ունեցել, քանիսն է մահացել։ Քանիսն է մահացել։ Էս ի դեպ այն ընթացքն է, որ ձեր փոքրիկ իշխանը դոլարային միլիոնատեր էր արդեն դառել, բայց դուք եկել եք ստեղ ասում եք թոշակները։ Ձեզ թվում է դուք կարաք թոշակներից խոսաք։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում թոշակառու են այս մարդկանց որդիներն ու դուստրերը։ Հիմա նրանք են թոշակառու։ Հիմա գիտեք այդ մարդիկ ինչքան փող են ստանում։ 3000 դրամ էիք թոշակ տալ։ Հիմա նվազագույնը ստանում են 46000 պլյուս 10000 էլ եւ բանով, հետ վերադարձով։ Հիմա այս մարդիկ գիտեք, որ անվճար միլիոն դրամանոց սրտի վիրահատություն են ստանում, աչքի վիրահատություն են ստանում, առողջապահական ապահովագրություն ունեն։ Ձեզ թվում է, թե դուք կարաք գաք սենց մարդկանց աչքերին փոշի փչեք։ Այդ լուրջ եք ասում։ Չեք կարա, չեք կարա, որովհետև դուք այս հանրապետության վրա, դուք այս հանրապետության վրա, ձեր այս քաղաքական թիմը, այն ձեր ուժեղ թռածներով, չգիտեմ, այնտեղ քոչարյանականներով, սերժականներով, Սերժի պրոտեժե Թաթոյաններով, այն մեկով ու այն մեկով դուք Հայաստանի քաղցկեղն եք։ Դուք Հայաստանի քաղցկեղն եք այդ ձեր այդ ամբողջ կազմով, որ նստած ծծել եք Հայաստանի Հանրապետության արյունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աշխատանքը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սոցիալական երաշխիքները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը։ Էդ եք դուք արել։ Էդ եք դուք արել, որովհետև դուք էդ եք, դուք ուրիշ բանի ընդունակ չեք, մակաբույծի պես ապրել, մակաբույծի պես ուտել, մակաբույծի պես ծծել մարդկանց արյունը։ Էդ ա ձեր կարողությունների վերջնակետը։ Ու բայց ստեղ կա մի կարևոր բան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ամեն ինչը լավ է հասկանում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ամեն ինչը շատ լավ է տեսնում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ամեն